Paket sigorta. Կորյա մի քանի հատ մնաց, բայց խոժող են։ Ցավոր։ Էս ռաոք, ցե միշ կլի։ Thank you.
Ա բա ինչ անենք։ Հա, կոտրի, կոտրի, կոտրի։ Դե մի հատ ֆոտո անենք ծերի հետ։ Ատաք դու ասա որ ես ինչ բան եկես, ինչ են կան, ասա որ միշտ թոշակին ես դի։ Այդքան շատ գործ կա։ Եկել եք։ Այն օդեն սարկում ենք մնանք այնտեղ։ Չեմի ասել, մտքը մտքա, ես դնալ եմ այլ որ խմի, մտքը մի լավ տանը։ Դու ասում ես բամուկ, չէ, իրեք հանց քանից է վիկացած նույնը։ Քանի հատ ստողել ընդ։ Բասում խմել եք ամեր չէ հատ չեմ կերել։ Տրակտրի միջին ինչ ա 3 հատ խմած։ Բախի չի, ես մի դիտք եմ գալի նույն տղեն եմ, ոնց որ ռավոզ։ Թափա տալի թարմացնեմ, չէ։ Հա, բա ինչ անեմ։ Թափուր ավելի նեման։ Այո, բա նոր չա տալի, օփա ռավոզ։ Եկուսն։ Եկուսն։ Եա 3 հատը պրեսի միջին։ 3, 3, 3 պետք է տա որ շատ արա։
Давай, я его пара. Кати. Ես մեկ կարճ ավոնցով։ Հաց ես հետամ, մի հատ նայ եթե։ Կացվի։ Պտի կացալ ես ոչ պանանես, կանդես։ Արման, կանի հատ ամնեմ։ Համել ես մաշինով չտեմ, կյալ է ոտով դեմ։ Ես կյալ է չում արի։ Այո, վախը մեզ արմեն։